Ադրբեջանը Հայաստանի հետ խաղաղության պայմանագիր կնքելու ճանապարհին լուրջ խոչընդոտներ չի տեսնում, հայտարարել է Ադրբեջանի նախագահի խորհրդական Հիքմետ Հաջիևը։ Հստակ ժամկետների մասին դժվար է խոսել, քանի որ Բաքուն և Երևանը դեռ պետք է շարունակեն բանակցությունները, գործընթացն ավարտին հասցնելու համար, մանրամասնել է Պաշտոնյան։ Ադրբեջանի նախագահի օգնականը վստահեցրել է, Բաքուն հավատարիմ է տարածաշրջանում կայունության հաստատման և Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման ջանքերին։ Խաղաղության պայմանագիրը կարևոր փաստաթուղթ է, այն կփոխի տարածաշրջանը Ջանի մթնոլորտը Հայաստանի և Ադրբեջանի միջև շփումների էությունը, սակայն պետք է հասկանալ, որ այդ փաստաթուղթը կախարդական փայտիկ չէ, այն միանգամից բոլոր հարցերը չի լուծի, ընդգծել է Հաջիևը, հավելել. Պայմանագիրը թույլ կտա բացառել երկու երկրների միջև հետագա ռազմական արճակատման, պատերազմների և վայրագությունների տարը։ Նրա խոսքով Սանկտ Պետերբուրգում ԱՊՀ երկրների ղեկավարների հանդիպման շրջանակում Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի և Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի ոչ պաշտոնական զրույցն էլ ադրբեջանական կողմը գնահատում է որպես արդյունավետ և կառուցողական փոխգործակցություն, որը նպաստում է երկու երկրների միջև խաղաղության օրակարգի առաջմղմանը։ Հաջիևը բարձր է գնահատել Հայաստանի վարչապետի աշխատակազմի և Ադրբեջանի նախագահի վարչակազմի դեկտեմբերի 7-ի համատեղ հայտարարությունը, որի համաձայն Ադրբեջանն ազատ է արձակել 32 հայ զինծառայողների, իսկ Հայաստանը 2 ադրբեջանցի զինծառայողների։ Նա պատմական է որակել հայտարարությունը, հավելել, այն ցույց տվեց, որ եթե կողմերը միասին աշխատեն, վստահեն իրար, առաջընթացն ապահովված է։ Պաշտոնյանն է ողջունել երրորդ երկրների ցանկությունը նպաստելու կարգավորման գործընթացին, սակայն նրա խոսքով խաղաղության հաստատման համար պատասխանատու են Հայաստանը և Ադրբեջանը։ Նա կարևորել է 3+3 խորհրդատվական հարթակը, ընդգծել Հարավային Կովկասում խնդիրները տարածաշրջանային դերակատարների ներգրավմամբ լուծելու կարևորությունը։ Միաժամանակ նա չի բացառել այլ հարթակներում հայ-ադրբեջանական բանակցությունների շարունակումը։ Հաջիևը նաև հերթական անգամ մտահոգություն է հայտնել, որ Հայաստանը դեմ է իր տարածքով այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի բացմանը։ Այդ իսկ պատճառով մենք այլ ընտրանքային ճանապարհ ենք ընտրել, Իրանի տարածքով, հավելել է ադրբեջանցի Պաշտոնյան։ Ալիևի խորհրդականը նաև մեղադրել է Ֆրանսիային տարածաշրջանում իբր անկայունություն սերմանելու և Հայաստանին ռազմական աջակցություն տրամադրելու համար։ Ռուսաստանի փոխարտ գործնախարար Միխայել Գալուզինը Ռիանովոստիի հետ հարցազրույցում անդրադարձել է Հարավային Կովկասին։ Նա հերթական անգամ մեղադրել է Վաշինգտոնին տարածաշրջանը որպես Մոսկվայի դեմ երկրորդ ճակատ բացելու հարթակ օգտագործելու համար։ Նա ապնդել է, թե ամերիկյան կողմն իր մտադրությունը նույնիսկ չի էլ թաքցնում։ Դա արմատապես հակասում է տարածաշրջանի ժողովուրդների իրական շահերին, կարծիք է հայտնել Գալուզինը։ Ավելի վաղ ՌԴԱԳ-ն պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան էլ հայտարարել էր, թե իբր Հայաստանն արևմուտքի թելադրանքով վերակողմնորոշում է արտաքին քաղաքականության առաջնահերթությունները։ Նա համոզմունք է հայտնել, որ Միացյալ Նահանգների և Եվրամիության նպատակը Ռուսաստանին Հարավային Կովկասից դուրս մղելն է։ Թբիլիսին և Բաքուն համաձայնեցրել են ադրբեջանա-վրացական սահմանի 70%-ը, այդ մասին հայտնել է Վրաստանի խորհրդարանի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Նիկոլոս Սամխարաձեն։ Այժմ աշխատանք է տարվում մնացած 30-ի ուղղությամբ, սահմանազատման մասին պայմանագիրը կստորագրվի, երբ սահմանի 100%-ն էլ համաձայնեցվի։ Դրական ակնկալիքներ ունենք, հաշվի առնելով մեր բարեկամ և ռազմավարական գործընկեր Ադրբեջանի հետ կապերը, ասել է Սամխարաձեն։ Նա չի հստակեցրել, թե երբ կարող է ավարտվել սահմանազատման գործընթացը։ Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին այցելել է Դոնեցկի Ավդեևկա քաղաք, հանդիպել զինվորականների հետ, քննարկել առաջնագծում զարգացումները, բանակի կարիքները։ Զելենսկոն ուղեկցել է նախագահի աշխատակազմի ղեկավար Անդրի Երմակը։ Նա բարդ է որակել ռազմաճակատի այդ հատվածի իրավիճակը, տեղեկացրել, որ ռուսական զորքերը մշտապես թիրախավորում են քաղաքը։ Վերջին մի քանի շաբաթվա ընթացքում Դոնեցկի հյուսիսարևմուտքում գտնվող Ավդեևկան ռազմաճակատի ամենաթեժ կետերից է։ Դրատվամիջոցները գրում են, որ քաղաքը գրեթե ավերված է, այնտեղ մնացած բնակիչները ցուրտ ձմռան պայմաններում թաքնվում են նկուղներում։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հայտնել է, որ ռուսական հակաօդային պաշտպանության միջոցները մեկ գիշերվա ընթացքում ուկրաինական 32 անօթաչու թռչող սարք են խոցել Մոսկվայի, Բրյանսկի, Կուրսկի և Օրյոլի շրջաններում։ Բելգորոդի մարզի նահանգապետ Վյաչեսլավ Գլատկովն էլ տեղեկացրել է, որ մեկ մարդ զոհվել է, 4-ը տուժել, ուրբաթ երեկոյան Բելգորոդի զանգվածային գնդակոծության հետևանքով։ Դիանա Գասպարյան, Լուրեր։